Բարի օր, ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Սիսիանի համայն քաղաքապետ Հայաստան Դաշնքի ցուցակով պատգամավոր ընտրված Արթուր Սարգսյանը կշարունակի մնալ կալանավորված Վերաքննիչ քրեական դատարան այսօր մերժեց նրան ազատելու միջնորդությունը։ Արթուր Սարգսյանը կալանավորվել էր մինչև պատգամավորական մանդատ ստանալը հուլիսի 17-ին։ Մեղադրվում է պաշտոնական լիազորությունները չարաշահելու համար։ Նախորդ երկու օրերին Վերաքննիչ դատարանը նաև անփոփոխ էր թողել Մեղրի և Գորիսի համայն քաղաքապետերին կալանավորելու որոշումը։ Դատարանը, ինչպես եւ ակնկալվում էր, վերադարձավ խորհրդակցական սենյակից եւ մերժեց պաշտպանների բողոքը։ Մենք արդեն դա հասկացել էինք դեռ ի սկզբանե, երբ որ նա անձամբ այս գործի քննությունը մակագրել էր իրեն, այդ մտահոգությունների մասին մենք խոսել էինք, ինքնաբացարկի միջնորդություն էինք ներկայացրել նրան, չնայած որ համոզված էինք, որ դա էլ էր մերժվելու, ուղղակի պետք էր ֆիքսել այս կատարված ապօրինությունները, որպեսզի հետագայում մյուս փուլերում արդեն անդրադառնանք դրանց ևս։ Ճիշտն ասած, համոզված եմ, ես արդեն իսկ ասել եմ, որ մենք ծանրակշիռ հաստական տվյալներ ենք ներկայացրել, որի կապակցությամբ չի կարող ուղղակի պարոն Սարգսյանը լինել կալանքի տակ։ Հիմա որոշումը դեռ չենք ստացել, ծանոթ չենք, ամեն դեպքում չեմ գտնում, որ դա օրինական որոշում է լինելու։ Բնականաբար այո, չնայած վճռաբեկ դատարանից էլ առանձնակի հույսեր չունենք այդ կապակցությամբ։ Միանշանակ մեր վստահորդի հետ քննարկելուց հետո մի շարք հանգամանքներ, հնարավոր է նաև դիմենք եվրոպական դատարան։ Պատգամավորի կարգավիճակ ստանալուց հետո իմ համար երկրորդ կարծիք չկա, պետք է նոր անձեռնմխելիության չափանիշներով ազգային ժողովում քննարկվեր նաև այդ հարցը։ Ամեն դեպքում մենք դատախազությանը գրել էինք, դիմել էինք այդ մասով, միջնորդություն էինք ներկայացրել, մի հատ պատասխան ենք ստացել, որին միանշանակ վերաբերմունք չունենք։ Կարծում եմ, որ այդ դատախազի կողմից մեր պատասխանել են մոտավորապես այդ ինչ որ այնտեղ միասնական կարծիքա, չէ՞։ Տեսեք, մենք ինձ թվում է դա կբողոքարկենք դատարան, մոտ օրերս դեռ ժամկետ ունենք, հիմա քննարկում ենք, պատրաստվում ենք այդ բողոքը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ կառավարությունների անդամների մասնակցությամբ այսօր քննարկվել են Արցախի տնտեսական զարգացման հեռանկարները եւ համատեղ իրականացվելիք ծրագրերը։ Այս մասին Հայաստանի կառավարությունն է հաղորդագրություն տարածել։ Մեծարգու պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, ողջունում ենք ձեզ և ուրախ եմ այս հանդիպման համար։ 44 օրյա պատերազմի հաջորդած շրջանում մեր օրակարգը էականորեն փոխվել է և մենք առաջնային խնդիրներից մեկը համարել ենք Արցախում բնականոն կյանքի վերականգնումը, և այս ընթացքում մենք այդ ուղղությամբ բավականին աշխատանք արել ենք, բայց դեռ շատ մեծ աշխատանք կա դեռ անելու։ Շատ կարևոր եմ համարում, և վերջերս մենք նաև Արցախի նախագահի հետ աշխատանքային հանդիպումներում այդ թեման ավելի հաճախ ենք քննարկում, որ զուտ աջակցության ծրագրերը պետք է կարողանալ վերակերպել, վերափոխել զարգացման ծրագրերի, որպեսզի առաջինը մենք հարցը Արցախի բնականոն կյանքի վերականգնումը վերաձևակերպենք և դարձնենք Արցախի տնտեսության բնականոն զարգացման հունը վերականգնելը, և ես ուրախ եմ, որ մենք այս ուղղությամբ արդեն կոնկրետ անելիքներ ենք նշմարում։ Այստեղ իհարկե շատ կարևոր է, որպեսզի Արցախում գտնենք ուղիները գործարկել բանկային այն գործիքները, որոնք պիտի աջակցեն տնտեսության զարգացմանը, ներդրումների միջավայր ձևավորելուն։ Իհարկե հասկանալի է, որ սա ունի բազմաթիվ նրբություններ և կոմպոնենտներ, և մենք պետք է իհարկե առանց շտապողականության, բայց մյուս կողմից անհրաժեշտ ժամանակում կայացնենք անհրաժեշտ որոշումներ, որպեսզի այս հարցերը կարողանանք լուծել։ Մեծարգո պարոն վարչապետ, սիրելի գործընկերներ, հետ պատերազմյան իրավիճակում միանշանակ մեզ հաջողվել է, իհարկե Հայաստանի կառավարության հատկացված ռեսուրսների հաշվին, պահպանել կայուն սոցիալական վիճակ Արցախում, անկախ տեղահանված բնակչության թվականակից,
մենք սուր պրոբլեմներ չենք ունեցել, իհարկե պրոբլեմներ միջով այսօր կա միայն բնակարանային խնդիրների կապված, բայց սոցիալական վճարները թույլ են տվել իրականում լուծել այն խնդիրները, որը մենք այսօր տեսնում ենք։ Սոցիալական առումով հասարակական քաղաքականությունը Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից լուծել են այդ խնդիրները, զուգահեռ մենք որոշակի տնտեսական պրոյեկտներ կարողացել ենք իրականացնել, բայց այն, որ տնտեսությունը շատ ավելի մեծ ռեսուրսների ներարկման խնդիր ունի, պանով վարչապետ, մենք պետք է դա գիտակցենք բոլոր ուղղություններում, այգեգործություն, այսինքն գյուղատնտեսություն, էներգետիկա, այն ավանդական ճյուղերը մեր, որոնց շնորհիվ Արցախի տնտեսությունը զարգանում էր, մեծ կորուստներ են ունեցել։ Մեզ հաջողվել է երեկահագին քննարկել և որոշակի պայմանավորվածություններ ձեռք բերել, իհարկե պետք է լինելու ձեր արդեն հանձնարարությունները, որ այն մտքերը, որ ունեցել ենք դառնալ ծրագիր, ժողովրդագրական դրական պատկեր ունենալու առումով, մեզ պետք է լինելու սոցիալական ծրագրից բացի տնտեսական կոնկրետ պրոյեկտներ իրականացնել աշխատանքի ապահովման ուղղությամբ մարդկանց տնտեսության վերականգնման։ Բայց նաև ուզում եմ մի հետաքրքիր թիմ նշել, 21 թվականի պետական բյուջեի նախագծով մեր սեփական մուտքերը պլանավորել էինք մոտ 16-17 միլիարդ, բայց հաստատ 30 միլիարդը անցնելու ենք։ Ամենախոշոր հարկատուն, գործատուն, մեզ մետլսը, Կաշենի պղնձի հանքը արդեն աշխատում է 15-20%, և եթե մեզ հաջողվի այն պրոյեկտները էներգետիկ և ջրային իրականացնել, արդեն մարտ-ապրիլ ամսից կաշխատի իր հնարավորության միջև 80-90%, որը լրացուցիչ միջև 20-25 միլիարդի մուտք էր միայն կապահովի Արցախի պետական բյուջեն։ Դրա համար մենք ջրայինը մենք սկսել ենք արդեն, երևի 3 ամսում կավարտվի, որտեղ հիմնական պատճառը դա էր, իսկ էներգետիկ ինքը շատ ավելի երկար է պետք, բայց զուգահեռ մենք արդեն սկսել ենք 1 հիդրոէլեկտրակայանի շինարարության աշխատանքներ, հայտարել ենք 17 մեգավատ, դա դրոմբոն, ավելի ճիշտ գետավան հատվածում է, Չարեկտար գետավան հատվածում, այն առաջին փուլում տարբեր աղբյուրներից ռեսուրսներ ենք ներգրավելուց, դառնալու է բաց բաժնետ իրական, որը թույլ է տալու նաև ներգրավել ռեսուրսներ ներդրողներից, մենք ունենք փորձ Արցախի հետ կապված, և խնդիր եք դեր, որ 22-25 թվականի ձմռանը այդ հզորությունը արդեն շահագործենք։ Իսկ հիմնականը լուծելու ենք, երբ որ ճանապարհը կառուցվի, նոր ճանապարհի վրա արդեն պլանավորում ենք մեծ բարձրավույթ, ավելի հզոր բարձրավույթ կառուցելու, որը այդ հնարավորությունը տալու։ Երկրորդ մեր կարևոր ծրագիրը Սարսակ Մադաղիս հատվածում արդեն միջով 25 մեգավատ հզորությամբ հիդրոէլեկտրակայանի կառուցում, այդ պարագայում արդեն մենք դառնալու ենք ինքնաբավ։ Գյուղատնտեսության առումով որոշակի արդեն պրոյեկտներ սկսված են արդեն նոր այգիների կառուցում, այսօր ակտիվ արդեն այդ ցանկությունները կա ժողովրդի մոտ, գյուղատնտեսության զարգացման, այգեգործության, դրա համար ես թվում այսօրվա մեր քննարկումը ահագին հարց կլուծի։ Ուզում եմ շնորհակալություն այդ պանը վարչապետ այս ընթացքում կառավարության անդամների ձեր գլխավորությամբ մեր բոլոր հարցերի օպերատիվ արձագանքելու և ընդհանուր առմամբ այդ հարցերը լուծում տալու կապակցությամբ։ Հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով սահմանապահների տեղակայման իրականացման խնդիրներից մեկը միջազգային իրավական ձևակերպման բացակայությունն է։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության տեղեկատվության և մամուլի վարչության տնօրենի տեղակալ Ալեքսանդր Բիկանտովն է երեկ այսպես պատասխանել հայ լրագրողի հարցին։ Հիշեցնենք, երեկ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հաստատեց, որ Տավուշի մարզում, մասնավորապես Ոսկեպար համայնքում, ռուս զինծառայողներ են տեղակայվել։ Ռուս դիվանագետի խոսքով Մոսկվան մտահոգված է Հայաստանի և Ադրբեջանի սահմանին հաճախակի դարձած զինված միջադեպերով։ Պաշտոնական Մոսկվան պարբերաբար հայտարարում է, որ սահմանային լարվածությունը կարգավորելու համար անհրաժեշտ է հնարավորինս արագ սկսել դեմարկացիայի գործընթացը։ Ռուսաստանի արտգործնախարարության տեղեկատվության և մամուլի դեպարտամենտի փոխտնօրեն Ալեքսանդր Բիկանտովը երեկ բրիֆինգին հայ լրագրողի, թե արդյոք Բաքվի համաձայնությունն անհրաժեշտ է հայ-ադրբեջանական սահմանի հայկական հատվածում ռուս սահմանապահներ տեղակայելու համար արձին, միանշանակ պատասխան չի տվել։ Նախ ասել է, թե սահմանի երկայնքով շարժական սահմանային անցակետերի տեղակայման հարցը վերաբերում է Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության սահմանապահ ծառայության իրավասությանը, հետո էլ հավելել Следует отметить, что одной из проблем реализации размещения пограничников вдоль границ является отсутствие международного правооформления.
Սամանի երկայնքով սամանապահների տեղակայման իրականացման խնդիրներից մեկը միջազգային իրավական ձևակերպման բացակայությունն է։ Կարծում ենք, որ սահմանի կայուն դեեսկալացիան կարող է ապահովել միայն Ադրբեջանի և Հայաստանի միջև սահմանի դելիմիտացիայի աշխատանքների անհետաձգելի գործարկումը։ Դրա հետագա սահմանազատման հետ կապված Ռուսաստանը կողմ է այդ գործընթացի շուտապույտ մեկնարկել։ Ադրբեջանամետ հոդվածներ հաճախ հրապարակող լեանտարուն երեկ այս առեթով Ռուսաստանի արտգործնախարարությունը հայտարարել է, թե Մոսկվան իրավասու չէ առանց Բաքվի համաձայնության հայ-ադրբեջանական սահմանի սահմանապահներ տեղակայել բովանդակությամբ հոդված։ Սրանից մեկտեղ ռուսական բոլոր լրատվամիջոցները երեկ հղումանելով Հայաստանի պաշտպանության նախարարության հայտնել են, որ ռուս սահմանապահները տեղակայվել են Հայաստանի Տավուշի մարզի Ոսկեպար համայնքում։ Պաշտոնական Մոսկվան վերջին շրջանում հաճախ է հայտարարում, թե անհրաժեշտ է հնարավորինս շուտ սկսել հայ-ադրբեջանական սահմանի դելիմիտացիայի գործընթացը։ Երեկ մասնավորապես Բիկանտովը հայտարարել է, թե Մոսկվան լուրջ մտահոգված է հայ-ադրբեջանական սահմանին վերջին շրջանում հաճախ միջադեպերի կապակցությամբ և Մոսկվան պատրաստ է ակտիվորեն նպաստել իրադրության կայունացման, այդ թվում օժանդակելով հայ-ադրբեջանական սահմանի դելիմիտացիայի և դեմարկացիայի գործընթացի մեկնարկին։ Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչը հավաստիացնում է, թե սահմանազատումը տարածաշրջանում տնտեսական և տրանսպորտային ուղիների ապաշրջափակումը և միջհամայնքային երկխոսության խթանումը կնպաստեն, որ մեր տարածաշրջանը դառնա անվտանգության, կայունության և Баргавачман Готи. А также стимулированием межобщинного диалога будут способствовать превращению Закавказья в зону стабильности, безопасности, процветания. Կառավարությունը այսօր աշխատանքը սկսեց նոր կազմով։ 12 նախարարներից 11-ը բացառության պարտակին գործերի նախարարի արդեն նշանակված են։ Առաջիկայում Փաշինյանի նոր կաբինետը ազգային ժողովին պետք է ներկայացնի կառավարության ծրագիրը։ Նոր կազմով կառավարության առաջին իստի մեկնարկին վարչապետը այսօր խոսքը սկսեց կարևորագույն ուղենիշները թվարկելով, մեջբերելով հատվածներ քաղաքացիական պայմանագրի քարոզարշավի ընթացքում հնչեցրած խոստումներից։ Նոր ձևավորված կառավարության առաջին նիստն է և կառավարությունը ըստ էության ձևավորված է, չի նշանակված միայն արտաքին գործերի նախարարը։ Ես ուզում եմ ևս մեկ անգամ մեզ բոլորիս հաջողություն մաղթել մեր երկրի կառավարման գործում։ Առաջիկայում մենք պիտի զբաղվենք կառավարության ծրագրի և ծրագրի իրականացման միջոցառումների գործողությունների ցանկը հաստատելու գործով։ Մեր ծրագիրը բնականաբար պիտի հենված լինի քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրի, մինչև 2050 թվականը Հայաստանի վերափոխման ռազմավարության վրա, ինչպես նաև նախընտրական քարոզարշավի ընթացքում ժողովրդի հետ երկխոսության ընթացքում ձևավորված նախընտրական խոստումների վրա։ Եվ մենք կառավարության ծրագիրը կազմելիս պետք է ոչ միայն ուսումնասիրենք կամ հենվենք այն գրավոր փաստաթղթերի վրա, որոնք ընդունվել են միջև նախընտրական քարոզարշավը, ես նկատի ունեմ նախընտրական ծրագիրը, այլև նաև այն խոստումների վրա կամ այն ըմբռնման վրա, որ ձևավորվել է քաղաքացիների հետ կենդանի շփման ընթացքում և կենդանի շփման արդյունքում։ Այս առումով մեզ կարևոր աշխատանք է սպասվում, իհարկե առաջիկայում պիտի կենտրոնանանք այդ խնդրի լուծման վրա և ֆորմալ և ոչ ֆորմալ պայմաններում պիտի մի քանի քննարկումներ ունենանք, որպեսզի մինչև ամսի 23-ը, մինչև օգոստոսի 23-ը ժամանակ ունենք այն ներկայացնելու ազգային ժողով, և առաջիկայում սա մեզ համար պիտի լինի առաջնահերթություն։ Կորոնավիրուսի նոր դեպքերի թիվը Հայաստանում աճում է։ Կառավարության իստում այսօր այս մասին հայտարել է առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը, հերթական անգամ կարևորելով հետևել սահմանված ՀԿ համաճարակային կանոններին, պատրաստվել կոտրելու վարակի շղթան։
Պատվաստման ընդհանուր թվերը դեռ չեն գոհացնում կառավարությանը, թեպետ տեմպի առաջընթաց կա։ Երեկվա ուրեմն դրությամբ կատարվել է 6492 թեստավորում, որից դրական են եղել 303-ը։ Ցավոք սրտի մենք գրանցել ենք 4 մահ, ունեցել ենք 208 առողջացում։ Ինչպես նկատում ենք, մենք իհարկե ավելացել են և թեստավորման ծավալները, բայց նաև օրական դեպքերի, դրական դեպքերի թիվը դանդաղ, բայց աճ է գրանցում։ Սրա շրջանակներում մենք նորից ուրեմն փորձում ենք ուժեղացնել, հորդորել ուշադրությունը, սևեռել փակ տարածքներում ուրեմն կանոնների պահպանման ռեժիմի հաստատման, քանի որ Չիկայում ուրեմն մեզ սպասվում է ուսումնական նոր տարվա մեկնարկը և մենք ամեն բան պետք է անենք ուրեմն կանոնները պահպանելով հնարավորինս զսպել վարակի աճը, բայց ինչպես գիտենք, վարակի տարածման ամենագործուն միջոցը դա պատվաստումն է, որը ուրեմն ես նաև ներկայացնեմ պատվաստման ընդհանուր թվերը։ Այս պահի դրությամբ մենք իրականացրել ենք 190036 պատվաստում, որից միայն 3 իրականացվել է 6188 պատվաստում։ Ինչպես մենք տեսնում ենք, մենք պատվաստման տեմպի բավական լավ առաջընթաց ունենք, բայց սա մենք ուրեմն իհարկե ուրախալի է, բայց պիտի շարունակական աշխատենք հնարավորինս կարճ ժամանակահատվածում իրականացնելու պատվաստումները ողջ երկրում, քանի որ ժամանակի կարճ ընթացքում արված պատվաստումները ավելացնում են դրա արդյունավետությունը։ Անցած շաբաթ մենք սեկվենավորել էինք շրջան առողջ շտամերը և 30 նմուշ արված ուրեմն դեպքերից մենք ունեինք 25 դելտա շտամի առկայություն և 5 բրիտանական շտամի առկայությունը։ Մենք այս հաղորդագրությունը իհարկե հրապարակել ենք և ընթացիկ ուրեմն կանոնավոր կերպով կշարունակենք այս սեկվենավորման աշխատանքները, ուստի եւս մեկ անգամ հորդորում եմ շատ ավելի զգոն լինել, որովհետև այս շտամը աչքի է ընկնում տարածելիության բարձր մանկարդակով, ինչը բերում է նաև հիվանդացության ուրեմն աճի, պետք է հնարավորինս խուսափել ցավոք սրտի տարածաշրջանում գրանցվող նաև հոսպիտալացման մեծ դժվարություններից, ուստի եւս մեկ անգամ հորդորում ենք մեր քաղաքացիներին օր առաջ պատվաստվել, դրանք անվճար են, արդյունավետ են, հասանելի են։ Շնորհակալ Տիկին Ավանեսյան, փաստորեն արդեն 2 օր, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, մենք օրական թիվը 300-ից ավել է և սա մեզ համար պետք է լինի ահազանգ և նաև արձանագրենք, որ երբ որ մենք հրապարակում ենք պատվաստման թվերը, մենք խոսում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների պատվաստման վիճակագրության մասին, ճիշտ է։ Պարոն Վարչապետ, ձեր հանձնարարականի համաձայն, մենք ուրեմն 07-15 ամսաթվից վարում ենք առանձին վիճակագրություն, քանի որ այդ ամսաթվից ենք մենք դրել պահանջը Հայաստանի Հանրապետությունում 10 օր լինելու պայմանը, ինչը թույլ է տվել առանձնացնել ուրեմն վիճակագրությունը, և տեղեկացնեմ, որ ամսի 15-ից մինչև ամսի 4-ը, օգոստոսի ներառյալ պատվաստվել է 58108 անձ, որոնցից 56010-ը եղել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, միայն 2096-ը օտարերկրյա քաղաքացիներ։ Սա ցույց է տալիս, որ այո, օտարերկրյա քաղաքացիները եւս պատվաստվում են, բայց այն շատ փոքր համամասնություն ունի ընդհանուր պատվաստումների վիճակագրության մեջ։ Երրորդ փորձից ընդդիմադիր Հայաստան խմբակցության անդամ Իշխան Սաղաթելյան այսօր ընտրվեց ազգային ժողովի փոխնախագահ, սահմանադրության պահանջն է, որ 3 տեղակալներից մեկը լինի ընդդիմությունից։ 3-2 անհաջող փորձ եղավ, ընտրությունները տապալվեցին, իշխանությունը և ընդդիմությունը միմյանց էին մեղադրում դրանում։ Փաստորեն արդեն ազգային ժողովի նախագահը և 3 փոխնախագահները ընտրված են և խորհրդարանը անցել է մշտական հանձնաժողովների նախագահների ընտրությանը։ Ընդդիմադիր խմբակցությունները առաջարկում են Արցախի հարցերով մշտական հանձնաժողով ստեղծել։ Գործընկերներ, քվեարկության արդյունքները հետևյալն են. Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 103-ը։ Քվեատուփում առկա էր 103 քվեաթերթիկ, որոնցից անվավեր է ճանաչվել 2-ը,
Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Իշխան Սաղաթելյան, կողմ 64, դեմ 37. Այսպիսով ազգային ժողովի նախագահի տեղակալը ընտրվել Իշխան Սաղաթելյանը, պարոն Սաղաթելյան, համեցեք. Պարոն Սաղաթելյան, զբաղեցեք ձեր տեղը և կարող եք խոսքով հանդես գալ։ Համփորձանք։ Շնորհակալություն, նախ սիրելի հայրենակիցներ, շնորհակալություն եմ հայտնում Հայաստան դաշինքին քվեարկած շուրջ 270,000 քաղաքացիներին, դուք մեզ տվել եք մանդատ, մենք պարտավոր ենք ազգային ժողովում լիարժեք ներկայացնել ձեզ։ Շնորհակալ եմ նաև Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիներին, ովքեր մասնակցել են ընտրություններին, բայց մեզ չեն քվեարկել, մենք ներկայացնելու ենք նաև իրենց շահերը։ Ազգային ժողովի պատգամավորը առաջնորդվում է իր խղճով և համոզմունքներով։ Իմ խիղճը ինձ թելադրում է, որ մտահոգ լինեմ երկրում ստեղծված իրավիճակով, չհամակերպվել այն վիճակին, որ գոյություն ունի, և իմ համոզմունքն է, որ երկիրը ունի բազմաթիվ խնդիրներ և մարտահրավերներ, որոնք պետք է հաղթահարվեն։ Ես պատրաստ եմ լուրջ աշխատանքի և ներկայացնելու եմ ժողովրդի ձայնը խորհրդարանում։ Շնորհակալություն։ Եվս մեկ մեդալ Հայաստանի օլիմպիական զամբյուղում բռնցքամարտի 63 կիլոգրամ քաշային կատեգորիայում հանդես եկող Հովանես Բաչկովը Տոկիոյում ամառային օլիմպիադայի կիսաեզրափակիչ մարտի 3 ռաունդներում մրցավարների որոշմամբ զիջեց 22-ամյա ամերիկացի Դեյվիս Քեյշոուին և աստակեց բրոնզե մեդալ։ 3 տարի առաջ Բաչկովը և Քեյշոուին մրցել են բռնցքամարտի աշխարհի առաջնության կիսաեզրափակչում և այդ ժամանակ էլ հաղթել է ամերիկացի մարզիկը։ Այսպիսով Հայաստանի հավաքականը 32-րդ ամառային օլիմպիադայում ունի 2 արծաթ և 2 բրոնզե մեդալներ։ Այժմի համար այսքան էինք նախատեսել, հաջորդ օրվում արդեն 16:00-ին։